Unit 9A, միավոր 9A, Practice reading, վարժվենք ընթերցանության մեջ, Practice the sound, վարժվենք հնչյուններում։ Երկար O հնչյունը, տրանսկրիպցիայում այսպես է պատկերվում, երկար O-ն կարող է հնչել բաց վանկում, երբ O տառը R-ի տառերին է նախորդում, կամ փակ վանկում, երբ O-ից հետո R է։ More, ավելի, core, միջուկ, էություն, sore, հիվանդ, shore, up, store, պահեստ, bore, ձանձրացնող, score, միավորներ, միավորների հաշիվը, for, առջևում, tore, tear, բայի անցյալ ժամանակն է, պատռել, nor, ոչի մի տեսակն է, fork, պատառաքաղ, born, ծնված, north, հյուսիս, port, նավահանգիստ, sport, sport, cord, պարան, լար, sort, տեսակ, lord, տեր կամ lord։ Study the words, սովորենք բառերը, a lip, շրթունք, a bank, up, սովորաբար գետի ափի մասին երբ խոսում ենք, ասում ենք bank, եթե ծովի ափի մասին է խոսքը, ասում ենք shore, to, նաև, a joke, կատակ, to raise, բարձրացնել, to drown, խեղդվել, to promise, խոստանալ, to keep one's promise, պահել ինչ-որ մեկի խոստումը,